Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստներ, դերասաններ Տիգրան Ներսիսյանի և Նելլի Խերանյանի դուստրը Անի Ներսիսյանը ֆեյսբուքյան իր էջում ծնողների մասնակցությամբ գեղեցիկ տեսանյութ հրապարակել ներկայացնելով նրանց ֆոտոշարքի ընթացքը։ Հավելենք, որ Տիգրանուններին մշտապես նշում են, որ իրենց ամենամեծ քննադատը հենց իրենց դուստրն է։ Ինքն է միշտ ճշմարտությունը հենց մեր դեմքին ասում, բոլորս էլ արվեստագետ ենք ու մյուսի ամենանուրբ կողմերը լավ գիտենք, աշխատում ենք չդիպչել դրանց։ Դերասան ամուսինները բազմիցս են խոստովանել, որ չեն զգացել, թե ինչպես են տարիներն անցել։ Մեկ-մեկ թվում է երկրագունդը սկսել է արագ պտտվել, տարիներն անսահման արագ են սաղում, չենք հասկանում, թե ինչպես 34 տարի ապրեցինք միասին։ Նելին իր հարցազրույցներում մշտապես նշում է, որ ընտանիքում գլխավորը սերն է։ Կցանկանայի, որ մեր պատմությունը հավերժ լինի, երբեք չավարտվի։ Մարդը հեռանում է, բայց զգացմունքները երբեք չեն ավարտվում, մնում են ու շարունակվում են այս կյանքում։ Այդ ամենը ինչ-որ մի տեղ կուտակվում ու հետո վերադառնում է քո երեխաներին, թոռներին, սերունդներին։ Ուզում եմ, որ մեր դեպքում էլ այդպես լինի։ Հավելենք, որ զույգը ունի երկու աղջիկ, Անին ու Մանեն։